하는 호 예복 보 예복 부인석 보 아멘. 시렐리 하바다스얄네. 크리스톤야 하마인 아슈카가 아이소 그도나함 페 메그디고 치수스 크리스토스 하우티안 헤라샤파르도나 아스트바자인 안훈 시우인 이마스투티안 예르조우티안 하이다가가 보 마크투튜나 메르키 디가베두테넨 아자다카 베츠하브 예 아스트바자스테르스 마크카인 푸누튜나 베가노크 베츠하브 Քրիստոսի հարությունը գցուլացնի աստվածային անհուն սերը, իմաստությունը և զորությունը։ Աստված, ինչպես որ անհուն սիրովը ստեղծեց համայն դիեզերքը, և անոր բսակը հանդիսաց որ նախամարդը, զայն օժդելով բանականությամբ և ազատ կամքով, ի հարաչակուն է քիտնալով մարդուն ազատ կամքի հետևանքը, իր անհուն իմաստությամբ պատրաստեց անոր փրկագործման հոյակապ ծրագիրը, Խաչին վրա միացնին սրբազնագույն ինքնազոհողությամբ, որ որպես քարնաստուծո իր վրան առնելով մահվան անեծքի վճիրը, թե մեղքի վարձքը մահ է, անհուն զորությամբ հաղթահարեց մահվան իր իսկ մահվամբ և հարությամբ աստվածաբարքե վիրանական կյանքը շնորհեց մեզի։ Արդարև մեծ է խաչելության և անոր հաջորդող հարության զորությունը։ Ոչ միայն որպես հրաշք կամ հրաշքներու հրաշքը, այլ որպես Աստված մեզի հետ հաշտեցնող և մեզ Աստուծո մոտեցնող քերակույն շոշափելի ճշմարտություն։ Չկա և երբեք պետք չէ լավ որևէ պատճառաբանություն ուրանալու արևու նման ճառագայթող Աստվածային անհուն սիրուն իմաստության և զորության բացարձակ այս արդահայտությունը, որ ժամանակի մեջ տեղի ունեցավ հավիդյաններու խոստումով։ Ահա այսօրվան խորհուրդեն փխող երկու մտածումներ կուզեմ բաժնել։ Առաջին, մարդկության նախահայրը Աթամ Աստուծո պատվիրանը զան ցնելով և չարին թելադրության հետևելով մեղանչեց, ինքնատատապարտության պատճառ դարձավ, ինքզինք մխրճելով անել դիրմին մեջ։ Աստուծո հայրական կամքը մերժելով և չարին ընդառաջելով, ան հերացավ ոչ միայն Աստուծմե, այլ իր իսկ էյութենեն։ Որպես հետևանք այս անթարնալի մեղանչումին, համայն մարդկությունը անգեժարանքեց Աստվածային կամքը իմանալու, բայց զայն չդառնալ կործադրելու երկվությունը, այսինքն մնայուն պայքարը կամենալու և կատարելու միջև։ Քրիստոս, որպես երկրորդ Աթամ, իր մարդկությամբ, մանավանդ խաչին վրան հոր Աստուծո ցուցաբերած անհուն հնազանդությամբ այդ երկվությունը վերացուց, բացարձակապես տեղի չտալով առաջին Աթամին նման չարի խապկանքներով պատված մահաթույնին, և հարությամբ պատկամեց խաչի հավերժական վարձքը։ Ուստի, երկրորդ Աթամով, Քրիստոսով ընդդրյալ նոր ժողովուրդը, որուն անդկանի կհանդիսանալու առանձնաշնորհումը դրվեցավ հայգազնյան ցեղին, բարդի խաչյալին կամքով զորացած ապրիլ առանց խապվելու չարի որոքայթներեն։ Հայ հավատացյալը առավել ևս բարդի արթուն լալ իր հավատքի մեջ, որպեսի անդկանգության բադիվը գործընցնելով հեդինը չնկատվի, այլ հարուսյալին ճառագայթող լույսով լուսավորված, ազգովին լուսավորենք մեր շրջաբադը, հավատարիմ մեր ինքնության, որպես հարության և լույսի որդիներ և թուստրեր։ Երկրորդ, հարության դունախմբությամբ, որքան որ հետաթած ակնարկով գոհեգոչենք պատմության մեջ տեղի ունեցած անուրանալի քերքնական թեպմը, քաչ պետք է քիտնանք, որ մեզ մե ամեն մեկը Քրիստոսով կդոնակատարե իր իսկ մեղած փնության գեն թանացումը, իր հաղթանակը անձնական կյանքի մեջ մեղք են հարաճացած անթիվ ու անհամար դգարություններուն վրա, ոնց ախտաճանաչումը մեզ մե յուրաքանչյուր կդոնակատարել, երբ Աստուծո հայելին թիմած անգերձությամբ ու խոնարհությամբ կանգնած խորապես ինքզինք քննե և իր դգարությանց ախտաճանաչումը կատարե։ Այո, սիրելի հավատացյալներ, Քրիստոսի հարությամբ ապրիլը մեր առօրյա կյանքի հույսի շնչառությունն է, որով կգենսավորվինք։ Քրիստոսի հարությամբ ապրիլը
Արորյա մեր կյանքի թրական մտածելու մղիչ ուժն է, որով կգործենք եւ անսնաբես կփոխագերբվինք ու կփոխագերբենք ուրիշները։ Արդարև, այս առավոտ երբ կարգմը պարեկամներ ու գավետեի մեր դիրոչ հարությունը, անոնցմ է մեկը հուսահատ ծայնոմը հայտնեց, որ այլևս կյանք իրեն համար վերջացած է, ոչ նպատակ ու իմաստ և ոչ համ ու հոտ ունի։ Ճնշիչ էր նման արդահայտություն լսելը, սակայն մեկնելով հարության խորհրդի ճրագայթում են պատասխանեցի։ Բայց գիտես, որ ամենքին ավելի թուն իրավունք ունիս հավատալու հարության, որովհետև երբ կխամրի ամեն գեղեցկություն և իմաստ, կփակվին հույսի փոլոր դռները, երբ կյանքը մահ կփուրե, և մարդկայնորեն 100-100 կգտնվին անգարելությանց թիմած, ահա ճիշտ այդ մայրամուտը աստուծմով կվերածվի նոր կյանքի արվածակի։ Այս պատկամեց Քրիստոս իր իսկ մահվամբ և հարությամբ։ Այս պատկամեց բողոսարակյալ, երբ ասավ. Եղբայրներ և քույրեր, կուզեմ որ գիտնաք, թե ինչ նեղություն գրեցինք Ասիայի մեջ, մեր գաղութին այնքան վերերբերը, որ գրեթե ապրելու հույսը գործընծուցինք, ըսկացինք, որ մահվան վճիրը գահված է մեր վրա, բայց ադիկա եղավ, որպեսի սորվինք մենք մեզի չաբավինիլ, այլ Աստուծո, որ մերելները կհարուցանե։ Ահա թե ինչու, երբ հարության ցուբով նույնիսկ մահվան ցորեն քալենք, երբեք չենք տկարանար, այլ Աստված բարեքև մեր հավատքով կքալենք և կհաղթահարենք յանքի փոլոր վերիվայրումներուն, փոլոր դգարությանց և դակնապներուն, և կքալենք յանքեն թեպի յանք։ Beloved children of God, today the entire Christendom celebrates the feast of the resurrection of our Lord Jesus Christ, the awesome victory of divine invincible power over all heavenly and earthly powers in a most unique and amazing way, as we read in the scriptures, "My ways are different from your ways." By Friday, Jerusalem, the city of peace, was in turmoil and confusion. Maddened crowds led by their leaders were yelling, "Crucify him! Crucify him!" The perplexed governor in vain was pretending to have authority to overrule the verdict, and the followers of the betrayed master were in total despair. By Saturday, the spiritual rulers, not content with the crucifixion, asked Pilate to seal the tomb, claiming that the fearful and hopeless disciples who fled away upon their master's arrest may come and steal the body from the guarded tomb. This was the last of all ironies which Pontius Pilate had to swallow and was imposed to please them. When all human means were exhausted to silence and annihilate the righteous one, lo, on Sunday, the buried one who once thought, "I am the resurrection," now proclaimed it in action by rising from the dead. The resurrection, the eternal dawning of faith, hope, and love, girdled the dispersed and despaired apostles, who in their turn illuminated the minds of human dwelling in darkness of ignorance, transformed their mindsets to transcend the visible and material approach to their existence and to understand life's ultimate goal in the light of divine perspective. Indeed, the resurrection unveiled the mystery which lies beyond death and filled the hearts of the human beings with joy that we mortals are rejuvenated in our immortality and are pilgrims from life to life. And today, here we are to celebrate the renewal of our faith in the spirit of the risen Lord, who nothing did spare for our redemption.
He literally took upon himself our sinful nature and cleansed it with his sacred blood. For our sake, he carried the wages of sin, and through his death, crushed the stings of death, providing us with tangible sign that he is alive and always is with us, as promised to his disciples. Moreover, he speaks to us on a daily basis and patiently waits for our positive reaction in response to his sacrificial love on the cross. In this context, I think that it is worth to revisiting a reflection which I enjoyed during the sixth session of Alpha Course following the last Lenten Vespers in St. Sakis Church, organized by Father Narek, the pastor. The presenter, Nikki Gamble, drawing a parallel between a GPS and God, concluded that as the GPS speaks and helps us to get to our destination, and always recalculates when we fail to follow its instruction, likewise, God always speaks to us and never gives up when we sin and we distance ourselves from Him. After hearing this wonderful comment, momentarily I was motivated to replace the meaning of GPS, which stands for Global Positioning System, with the meaning God personally speaks. Indeed, God always had personally spoken with mankind, the crown of his creation. In the Garden of Eden, God personally spoke to our four parents. God personally spoke to the patriarchs Noah and Abraham. God personally spoke to the prophets Moses, David, Isaiah, and through them with his people. And in the fulfillment of time, God personally spoke in the very person of Jesus Christ and through the apostles to the world at large. It is so amazing that in the Armenian Church, we practice a very unique feature. The reading of the Gospels is always preceded by a choir's brief solemn chant, Ase Astvats, God speaks. Yes, my dear brothers and sisters, God always speaks with us through different means, by Mother Nature, our consciousness, the Scriptures, and moreover, through our Lord Jesus Christ, who solemnly announced, I am the way, the truth, and the life. Of course, there are many ways to think and to act. There are many religions teaching us about truth, and there are many sciences promising us prosperous life. Yet, as the shining sun, by penetrating the very heart of the earth and oceans, gives life to each species and preserves their uniqueness, likewise, the risen Lord, penetrating each person's life, transforms our personality, character, behavior, and make us more perfect in our outlooks, in our relationship with our spouses, children, peers, neighbors, colleagues, and the society at large. By committing ourselves to God's GPS, He doesn't only lead us from border to border, from land to land, from planet to planet, but from time and space to eternity and infinity, to enjoy and celebrate life forever in Him. With this understanding, let us welcome the risen Lord and with renewed faith follow Him who promised that you may have life and abundant life, and with thankful hearts praise the All Holy Trinity. Amen. Սիրելի հավատացյալներ, որքան ներքին ուժագնությամբ լեցուն է մեծիդան ընգիլիկյո հայրաբետ, նորին սուրբոծություն դեր արամ առաջին գաթողոսի, եղերնի հարյուրամյակին հաջորդող երկու տարին վերանորոգման դարի հռչակելը։ Արդարև, ինչպես որ բնությունը հետ ծմերնաշունչ եղանակին, այսօրվան քերածիծաղ արավոտով գավետ է վերանորոգում, Քրիստոսի հարությունը ևս
Գրավիրեմես ամենքս, որպեսի վերանորոգվինք անձնապես մեր առօրյա կյանքի մարդահրավերներուն հաղթահարելու։ Նորոգվինք մանավանդ ազգովին, որպեսի վրայենք աշխարհին, որ հայ ժողովուրդը ցեղասպանության յետքը ոչ միայն մնաց գենթանի, այլ է և պիտի մնա գենթանի վգան հարության, պիտի մնա անլրելի զանգակատունը արդարության, ի հարաճ Թիմոթեոս մարդկային ցեղին, և ի փարս Աստուծո, ամեն։